Ոմանց համար արեցի ճիշտ քայլ, ոմանց համար արեցի սխալ քայլ։ Վաճառեցի իմ Mercedes-ը եւ գնեցի Tesla Model Y։ Վո, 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 շնորհավոր ընկերս, անփորձանք ընկերս։ Սպիտակ գույնն է ընկերս, շնորհավոր։ Եկել ես շնորհավորես, թե ուղղակի պաչես ինձ։ Օրա սև Տեսլա, է։ Արից քշվում է, լա։ Այսօր մենք իրար հետ ամբողջովին ծանոթանում ենք այս ավտոյի հետ։ Դու ես էլի ծանոթացնում։ Անունը գիտես։ Տեսլա։ Ոյ քարա։ Նախ ամենաառաջի բանը, էս գիտեք ինչ է։ Մտածում եք ինչ-որ բանկային քարտ է։ Արա երդվում եմ, էսի, էս մեքենայի բանալին է։ Իա։ Քանի հատ փչիր։ Վեց հատ։ Երկու հատ է հետ կտաս։ Մեքենայից դուրս եկանք, հələ մի հատ ռուշկեն, ռուշկա, շկա, օպա։ Ուա, տեխնոլոգի։ Ձեռքը սենսորնի է։ Դավայ։ Ոյ քարա։ Բացի։ Չէ, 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 էս Ողբերական դու իմ շոֆերը դար։ տեխնիկա Դες ես պահը որ դու։ Բացել է։ Բայց ուրեմն դու պետք է Մի քշես։ հատ է գնա բացեմ։ Ալյո, Գեորգի, քսետիշ լավ վիդեոներ ես նկարում։ Մեքենայի ամենակարևոր բանը իրոք կատակը մի կողմ, որ ասում եմ, խաչը։ Նվեր, One Love-ից։ այո, իշլի պտիշ։ Նայ, մեքենայի մեջ ուրիշ ոչ մի հատ բան չկա։ Ռույլա ու այս Օրը սրա մեջ էկրանը։ խաղել կա, չէ՞։ Այստեղ ֆունկցիաներն է, ինձ թվում է, էսի պիտի մի քիչ մեքենայագետ լինել, որ հետաքրքրի, արի ես պավ չխորանանք, որ մեքենան արագ գնա, դանդաղ գնա, հայլին դզես էս կողմ, էն կողմ, էսի անցանք առաջ։ Ավտոպիլոտ, դու ոչ մի բան չես անում, մեքենան եթում է։ Ըստ քեզ ես Հայաստանում այս ֆունկցիան կկիրառեմ։ Ինձ թվում է չէ։ Ավտոպիլոտը ջնջեցինք ուղղակի, որովհետև ավտոպիլոտը նրա համար է, որ դու նշես այս կետը, ինքը ուղղակի ճանաչի կողքիդ մեքենաներին ու քո ուզած արագությունով ռուլը թեքելով գնա։ Բայց Հայաստանում մնաց փոսեր կա։ Կարա ընկնի այդ փոսը ու դու վсё, արդեն պիտի մեքենա թողես այդտեղ ու լքես։ Բա Արսեն ջան, խոսքի մեքենայի մեջ ես ու ինչ որ ռոմանտիկ վիճակ է։ Չէ, հիմա մի ընդունի այդ վիճակը։ Ես ու դու ենք, հիմա ռոմանտիկա մեզ պետք չի։ Ու այդ ռոմանտիկ միջավայրին կարաս դու տնես, որ Օ, կրակի ձենը։ Փոխարի ունեմ։ Դու միտքը բռնել ես, որ էսի միացնում ես, գիտես, որ փեջերը տելա փչում։ Հա, գիտեի։ Իմ ավտոն ա, ոնց կամ չի մը։ Դե մի հատ եկեք նաև հասկանանք, որ ես կռիչ չունեմ։ Պանորամա։ Ես որպես երաժիշտ, հայր ջան, ոնց կարա ես պահը չգնահատեի։ Ինչ նվագում եմ, քո համար եմ նվագում։ Հիմա դու իմ համար նվագի։ Էդ իմ նվագածն էիր ուզում Չէ, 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 չէ։ Նայ արա, մաստեր։ Այս հավայ խփում ես, երգ ա դառնում հիմա։ Օ, էս ես արեցի։ Նայ, գնաց։ Ապա դու երաժշտության հետ вообще կապ ունես։ Ակցկվակեո։ Գնիր չիպսոն, շայր PlayStation 5, գնիր սմետանի համովը, իմ արև շատ լավն է։ Համը փոխել ենք։ Գնահատի ավելի լավ համը։ Լրիվ նոր հումք ա, ավելի նասիշնի։ Ոնց որ մնա թող հաց ուտեմ։ Արա 4։ 4։ Արա 4։ Չէ։ Արա 4 արա։ Արա 4 գումարած 3, 7 արա։ Էս ավտոյի ամենակարևոր ֆունկցիան, հայր ջան։ Ինձ 1000 անգամ կներեք, ինչ կա այդ եմ ասում, հեսա ցույց է կտամ, էս ավտոն կարա տռի։ Նիշանի։ Տռի։ Հələ տենում։ Օրինակ, ուզում եք պրանկ անեք ձեր կողքի նստածի վրա, պուսկանյա գազով, գազարձակում, էլի հայերեն թարգմանված։ Կողքիդ նստածը, Պե հովո։ Էս դու ես։ Ես որ գալիս եմ քո ալիքյուր, քո վիդեոներում նկարահանում ամ։ Ապե էս Ես սենց ձեներ եմ հանում, Արսեն։ Ապե էս ես չեմ։ Նկարահանումների ընթացքում սենց անկապ վատ բաներ անում եմ, ապե։ Ապե այսօր առավոտվանից փորս լավ չէր, դե ինչ անեմ։ Պատկերացրա, Sirius Gaming ալիքը արդեն դարձել է 300,000 բաժանորդ։ Պատկերացրիր, բա մտ շնորհավոր է դառնում։ Ու ինչ պիտի արվի։ Պիտի արվի Նշվի։ Ու նայ այս ավտոն ինչ ֆունկցիա ունի, գրած է Սվետովոյե շոու։ Մի րոպե 3 վայրկյան։ Նայեք, էկրանին գրված է, որ փարթին սկսում է Հելեք ավտոներից։ Քանի վայրկյանից։ Հիմա մի հատ, եթե դուք ուզում եք այս փարթին դառնա իրականություն, այսինքն մենք դառնանք 300,000 բաժանորդ, որ այս փարթին նշելու առիթ լինի։ Մի հատ էլ այս ոսկյա համարները բոլորով հենց հիմա բաժանորդագրվում եք ալիքին, դառնում եք 300,000 բաժանորդ, որտեվ այս Տեսլան ուզում է անի փարթի։ Բոլորով բաժանորդագրվեք, 300,000 բաժանորդ այս տարի եթե չլինի, ուրեմն ես պիտի շուտ արթնանամ, որովհետև դա կլինի երազ։ Բաց ես պատուհանները, արա սա։ Նայեք, նայեք։ Գժվավ։ Երդում եմ, մենք ոչ մի բանին չենք կպել։ Հələ եկեք լույսերին նայեք, եկեք լույսերին նայեք, եկեք։ Հələ նայեք, հրապարակի ֆոնտաններն ա։ Գնաց։ Բերդ պարենք, ելեմ վրեդ բերդ պարենք։ 300։ Նայում են սաղ մեզ։ Ծանր, ծանր։ Սաղ նայում են մեզ։ Սաղ նայում են մեզ։ Ասում են, էս ով են էս փարթի Լավ, հերիք չի, խայտառակ կլնենք, աղա նստենք Ինձ ավտոն։ թվում է արագ կարելի է ստեղից փախնել вообще ընկերս։ Ահա, ինչ որ օրինակ քո Լիլիթին, Լիլիթ ջան, բարև իջացրել ես մանիկյուրի, էդի մի 6 տարի տևում է, Էդի չէ՞։ լինող, հա, հա, հա։ Մի 5.5 տարի, 5 տարի 6, 5 տարի 8 ամիս։ Մինչև այդ 5 տարի 8 ամիս ինքը գալիս է մանիկյուրները պատրաստելու գործընթացում մեքենայի մեջ ինչ ես անում։ Գնում ես խաղ, մեքենայի մեջ խաղում ես մեքենայի խաղ։ Իջ Buggy Racing 2։ Օր էսի բանի վրա էլ կա։ PlayStation-ի։ Իսկ ես թռոտ իմ Տեսլաով, Էս աջ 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 աջ։ Էս ինչ ամ ստացել։ Որորդ տեղն ես դու։ Ես վերջի։ Վերջի, ես երրորդ։ Նայ ռակետային ուղարկել որ դրանք սրին առաջին տեղին։ Նայ, դրակոններով։ Նայ անցա, անցա, երթում եմ անցա, առաջին տեղն եմ հովո։ Խփեց համբալ ավտոից, համբալ ավտոից խփեց, օ թույնա, թույնա, թույնա։ Ես եկա ֆինիշ։ Արա էս էլի կա։ Ապա հեսա կրում եմ համբերի։ Օ։ Նայ, արա, ռուլը վակշում, նայ։ Երթվում եմ գազ։ Հիմա ես տորմուզ։ Ապա շատ մի թեքի, կես աբորոտաս ինքը ֆուլ է։ Արա մի Արա շատ ես թեքում։ Հա, հա, մի վայրկյան։ Էհ, всё, այսքանը հերիք է, այս ֆուլ աբորոտն է։ Давай։ Արա շատ ես թեքում։ Եկեք սենց պայմանավորվենք, որ այս վիդեոյի տակ ամեն մի շնորհավորը հավասար է մի լայքի։ Չէ, ամեն մի լայքը հավասար է մի շնորհավորի։ Այ մաթեմից դասատուն մի հատ խելացի խոսք ուներ, ասում էր գումարելների տեղերը փոխելիս։ Տեղը փոխելիս գումարը չի փոխվում։ Ընկեր, դու լունց։ Դու լունց։ Դու ես եղել մաթեմից դասատուն։ Հա, Հովհաննես ջան, Մայցյանյան 7-րդ համար։ Օ։ Սենց հետո կես խելոք կվայց, Դե ասա, բացականեց ում օրը դասատուն ինչ էր ասում։ Դե տղան շատ համառ է։ Ես փոքրուց գծում էի ինձ մեծ կյանք, դու TV-ով նայում Նուպակաձին, Ես Նուպակաձի չէի նայում, Թոմ Ջերի էի նայում, յո։ Ես փոքրուց գծում էի ինձ մեծ կյանք, դու TV-ով նայում Թոմ Ջերին։ Օ, էս լավն է, հələ ցած ենք ձայնագրում։ Կտամ քո բեյգին։ Այս վիդեոյի տակ երբ լինում է 20,000 լայք, բոլորիդ խոստանում եմ, որ այս հրաշք անձնավորության հետ նկարում եմ 24 ժամ Տեսլայի մեջ։ Քանի որ մոտիկանում է նոր տարին, ստեղ որ ես քշում եմ, տենում եմ իմ մեքենան եւ կողքի Նայ, կեսի մեքենաներին։ Հովոյի ավտոն է։ Ստեղից մինչև այն ամենավերջի տրուբեն, քանի մետր կլինի։ Մի 110։ Ըստ քեզ, քանի վայրկյանում ես կհասնեմ մինչև այդ տրուբեն, տես։ 3, 4, 5, 6, 6 վայրկյան։ 6 վայրկյան։ Փորձենք։ Давай։ 2, 1, 0։ Ոյ, ուր ես արև։ Ոյ, ոյ, ոյ։ Ապա խե ստոպ տալիս։ Խե ստոպ տալիս, Արմեն։ Արմեն, խե ստոպ տվիր, ապե։ Ես օպերատորի համար բան արել։ Վախ, Լավ, մի հատ։ Խի ստոպ տվիր արա։ Չէ, տղա, հիմա։ Լավ, թո օպերատորի իշնի, դու էլի չի ժամանակը պայի, հենց սենց անես եկա։ Ուրեմն, եկել է ժամանակը, որպեսզի Հովհաննեսը կզգա իր մեքենայի ամբողջ արագությունը առանց մեզ, բնականաբար, դե մեր կյանքը թանկ է։ Ավտո չկա։ 3, 2, 1, go։ Օր, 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 ես 3, օր, արա։ Ստոպ, տորմոզ ա տվել։ 3:91։ Ուրեմն, ովքեր հասկանում են մեքենայից, կա Y-ի սովորական, էսի դուալ մոթորն է։ Այդ հասկացողները կհասկանան, որ սրա հզորությունը ավելի մի քանի անգամ ուժեղ է։ 3:08 վայրկյանում 0-ից 100 արագությունը, հետի ասեմ, որ լիքը BMW-ներ մի քանի stage են անում, որ սենց արագություն ստանան։ Իհարկե հասկանում ենք, որ էսի էլեկտրական է, բայց դու մխում է, բայց չես տալի քշեմ։ Ախպերդ եկել է անփորձանք ասում։ Ուրեմն մի հատ 20,000 լայք ու 24 ժամը նկարում ենք, ու այդ 24 ժամը ես եմ ռուլին ելնում։ Նայ ախպերդ ոնց է անում, նայ, նայ ինչ էր անում։ Ես էլեկտրական քշել եմ, բայց ոչ Տեսլա։ Ես էլեկտրական քշել եմ, բայց վառել եմ։ Լավն էր արմ։ Կայնի, ստոպ, Կայնի։ տորմոզ, տորմոզ։ Իջի, թո ես դուռը կբացեմ, Իջի, ախպեր, ես աչում։ Ախպերս, ախպերս, ես միկրոֆոնով։ Լավն էր, հա, այս կապով, հա, ես կսկսեմ։ 20,000 լայք ու ես եմ, չէ՞։ Նույն համարն է մոտը։ Դե քայլի, ախպեր։ Ընդ նայեք, մի վայրկյան քշեց, բլին, ընդ նայեք, սաղ դրած էր սիրուն իրա տեղը, մի վայրկյան քշեց, տեսակ ինչքան քշեց, սաղ շորտ տվեց։ Հետ գամ։ Հա, կզանգեմ մի երկու օրից։ Բոլորիդ տեղեկացնեմ, որ ես Տեսլա ունեմ նաև Ռադմիրով։ Ռադմիրի որ սերվերում է խաղում Սիրիուսը։ Ինձ թվում է արդեն բոլորը գիտեն, Ռադմիրի 18-րդ սերվերում, 18-րդ սերվերում սպասում եմ նաև քեզ։ Այսինքն ես իրական կյանքում վաճառեցի իմ Մերսեդեսը և գնեցի այ էս Տեսլան։ Ռադմիրում էլ է ինքը շատ լավ սարքած, հարմար արագ գնում է, ոնց նկատում եք ինքը ոչ մի ձեն չի հանում։ Իրական կյանքում այսպես տանում եմ, հայր կանգնացնում եմ, զարյադշնիկը մտցնում եմ։ Ահա։ Ես խաղում եմ Radmir-ի 18-րդ սերվերում։ Համակարգչով կոչվում է Radmir, հեռախոսով կոչվում է Hustle Online։ Մտնում եք, եթե iPhone-ա ձեր հեռախոսը App Store, եթե Android-ա Google Play ու գրում եք HASSLE պրաբել online։ Քաշում եք 18-րդ սերվերում, գրանցվում եք ձեր անունը տակ գցեք Ջան։ Գրանցվելուց ընտրում եք ձեր պերսոնաժը, ընդ ասում է ով ա ձեզ կանչե, այդտեղ գրվում եք Sirius տակի գցեք Ջան, մենակ Sirius-ի առաջի տառը S-ն ու Ջանի առաջի տառը Ջ-ն գրելով մեծատառ։ Երբ որ մտնում եք խաղ, գրում եք թեքից P K O D E ու այստեղ գրում եք Sirius ու տալիս եք Enter։ Իմ պրոմոկոդը ձեզ տալիս է Nissan GT-R, իմ պրոմոկոդը ձեզ տալիս է VIP, իմ պրոմոկոդը ձեզ տալիս է գումար։ Գալիս եք մեր հետ մի քանի օր խաղում ու մտնում եք մեր բանդա։ Իսկ ով նոր ա միանում էս խաղ, բացի այն, որ իմ պրոմոկոդը իրան լիքը բան ա տալիս, անձամբ Sirius-ը իրան տալիս է 100 000 ռուբլի։ Սպասում եմ քեզ, քաշի միացի։ Հանցագործ է, հայր ջան, էսի։ Դեմքը տպելու եմ ստե, վրեն X քաշեմ։ В общем, մեռնեմ ձեզ։ Էս էր, էսքանն էր, էս էինք։ Լայքերը դրեք ու անպայման, անպայման, անպայման բաժանորդագրվեք ալիքին ու ոնց որ սենց Տեսլան ա սենց արագ գնում։ Մենք էլ տենց արագ գնանք դեպի միլիոն բաժանորդ։ Հո մի օր կհասնեմ։ Կարող է ես մի օր մեռած լինեմ, բայց հո հասնելու եմ։ Մեռած ժամանակ վերևները գիտեք ոնց եմ նշելու։ Ա չէ, էսի մահից պետք չի խոսալ։ Խոսանք ապրելուց։ Լայքերը դրեք, բաժանորդագրվեք։ Всё, в общем, էսի կկտրեմ։ Էսքանը, հաջողություն, մերսի դիտման համար։ Արա!